Ո՞վ է Սուրբ Հոգի անձը։ Ինչպես Հայրն է անձ, ինչպես Քրիստոս Որդին է անձ, այնպես Սուրբ Հոգին անձ է, Աստված է քո մեջ բնակված է։ Ձեր մեջ ավելի մեծ է, քան թե աշխարհի մեջ նա գրված է։ Նա անձնավորություն է Սուրբ Հոգին։ Նա է Քրիստոսի եկեղեցին պատրաստողը, սրբացնողը, մաքրողը, ազատ անողը, բժշկողը, հափշտակողը, Սուրբ Սիրտ տեսողը Սուրբ Հոգին է, քույրեր, եղբայրներ։ Եւ ասեց Հիսուս, որ պիտի վերից զորություն պիտի առնեք, որ իմ վկան լինեք։ Աշխարհի մինչև ծայրերը, պիտի զորություն գա ներսդ, պիտի աստվածային կյանքը հայտնվի ներսդ։ Պիտի նա հաղթի հին Ադամին, նա պիտի հաղթի հին բնությանը։ Միայն նա կարող է։ Մարդկային ուժով դու ջուլազ չես գա կմնես հին մարդին հաղթես։